Մենք առաջարկելու ենք եւ մեր կոնցեպտը լինել աշխատող պետություն։ Գիտեք, մարդ եթե չի աշխատում, երկար տարիներ մարդ գործազուրկ է, տունն է, հատկապես տղամարդու համար, ես մեկ հանդիպան ժամանակ գործարարների հետ նոր արտահայտվել էի, նաև ընտանիքի ինստիտուտն է դեգրադանում, որովհետև տղամարդը վերջը տուն պահողն է, ինքը պետք է մի տեղ աշխատի, պետք է գումար վաստակի, պետք է բերի և իր նկատմամբ հարգանքը, որը ընտանիքի այսպես հենասյունն է, այդ ներքին նաև որոշակի բաշխվածությունը ֆունկցիաների, քայքայվում է։ Դրա համար ես նայում եմ գործազրկության այսօրվա մակարդակին որպես մի չարիք, որը քայքայում է ընդհանրապես մեր ինքնությունը, քայքայում է ընտանիք կոչեցյալ ինստիտուտը, որի վրա պետությունն է հենված։ Մենք այս աչքով պետք է նայենք։ Սենց իմ համար տղամարդ եթե առավոտով, ես տենց եմ սովորել, հերս այդպես էր, ես ընտանիքում այդպես էր, եթե տղամարդ առավոտ պիտի դուրս գա, գնա աշխատանքի, երեկոյան գա, եթե դա քայքայված է, եթե ինքը իր տեղը չի գտնում, ուրեմն ընտանիքն է նաև անհասկանալի վիճակում հայտնվում։ Աշխատող պետություն, աշխատող ընտանիք, աշխատող մարդ, աշխատող քաղաքացի, այնքան աշխատատեղ պետք է ստեղծվի, որ մենք ուղղակի սենց էստի համեցեքանալով մարդկանց փնտրենք, որ գան աշխատանքի։ Եվ մենք այդպիսի տարիներ ունեցել ենք։ Մենք Վանաձորում շինարարության վրա քանի մարդ էր աշխատում Երևանից տարբեր տեղերից։ 22 շինարարական կազմակերպություններ ունենք, որոնցից յուրաքանչյուրը 5-6 օբյեկտ էր աշխատեցնում։ Իսկ այսօր ամբողջ Վանաձոր քաղաքում 4-5 շինարարություն է գնում, բոլորը մասնավոր տուն, խանութ կամ ինչ-որ ավտոտնակ, պետական շինարարություն այսօր ընդհանրապես չկա։ Հիմա էդ հասկանում եք, ես 3 տարին, 2005-2007 թվերը միակ տարիներն էին Հայաստանի անկախությունը ձեռք բերելուց հետո, երբ մենք ունեցել ենք դրական միգրացիոն սարդը, ավելի շատ մարդիկ գալիս էին հետ Հայաստան, քան գնում էին Հայաստանից։ Հիմա պետք է այդ ամենը պետք է դուբլ անենք, պետք է կրկնենք։ Պարոն նախագահ, պատերազմի հետևանքներից, ասենք, զոհերի եւ հաշմանդամների ընտանիքները այսօր շատ ծանր վիճակում են։ Մենք պետությունը նաեւ պետք է մտածի այդ ընտանիքների մասին եւ այդ ընտանիքներին կյանք վերադարձնելու մասին։ Ընդհանրապես մենք առաջարկ ենք ունենալու մեր ծրագրում, եւ սա ընդունված բան է, մենք պետք է վետերանների, օրինակ Ամերիկայում կա եւ շատ տեղեր կա, վետերանների նախարարություն, ուղղակի մի մարմին պետական, որի սուրբ պարտականությունը պետք է լինի այդ ընտանիքներով զբաղվելը, ոչ թե հիմնական բեռը դնել տարբեր բարեգործական կազմակերպությունների վրա։ Մեր մոտ վատ են սովորել, մի քիչ անընդհատ ուզում են բարեգործականների վրա, լավ է, եթե կան բարեգործական, այսպես ասենք, միջամտություն, բայց հիմքը, ողնաշարը այդ աշխատանքի պետք է կատարի պետությունը։ Վերջ պետությունը այդ մարդկանց մոբիլիզացրել է, ուղարկել է պատերազմ, պետությունը ուղղակի պատասխանատվություն է կրում, թե այդ մարդիկ ոնց են ապրում, ինչ վիճակում են։ Շնորհակալ անկասկած արվելու է դա։